Մայիսի 26-ին Վրաստանը նշում է Անկախության օրը։ Այսօրվա առիթով պետության բոլոր մարզերում իրականացվում են տոնական միջոցառումներ։ Տոնական համերգ տեղի ունեցավ նաև Նինոծմինդայում, որի ներկա էր քաղաքի վերադասը։ Դահլիճը բազմամարդ էր։ Որպես կանոն, միջոցառումն սկսվեց Վրաստանի պետական օրհներգով։ Մայիսի 26-ը, Վրաստանի անկախության օրը։ Թող այս օրը լցված լինի խաղաղությամբ, ուրախությամբ և միասնականությամբ։ Շնորհավորում ենք բոլորիս Վրաստանի անկախության օրվա կապակցությամբ։ Ողջունում եմ և սիրով շնորհավորում եմ Վրաստանի բնակչությանը մայիսի 26-ի Վրաստանի անկախության օրվա առթիվ և ուզում եմ ցանկանալ, թող ամբողջ Վրաստանում տիրի խաղաղություն, երջանկություն և ամեն տարի այս տոնը նշելուց մենք հիշենք մեր անցած տարիները և հպարտանանք մեր առօրյայով։ Ինչպես գիտեք, այսօր Վրաստանը նշում է ամենակարևոր տոնը՝ Վրաստանի անկախության օրը։ Վրաստանի ամբողջ տարածքով, ամբողջ քաղաքներում նշվում է այս օրը, հիշարժան օրը։ Նինոծմինդայում էլ, ինչպես տեսնում եք, կուլտուրայի տան կազմակերպությամբ այսօր իրականացվեց մի հետաքրքիր համերգային ծրագիր, որտեղ հանդես եկան ինչպես վրացական, այնպես էլ հայկական երգերով, պարերով, զարդարեցին այս օրը։ Այս օրվա կարևորության մասին բոլորս գիտենք, ինչպես Վրաստանի քաղաքացիներ։ Սա միասնության, խաղաղության օր է, այն օրն է, երբ պետք է համ հպարտ լինել որպես Վրաստանի քաղաքացի, որ ապրում ենք այս երկրում, անկախ երկրում, ազատ երկրում։ Նաև կկամենայի, կցանկանայի, որ մյուս տարի, ինչու չէ, կամ էլ հետագա մի ամենակարճ ժամանակ ժամկետ վերցնենք, մենք տեսնենք, ապրենք միասնական Վրաստանում, որը բոլորիս երազանքն է, և հույս ունեմ, որ մենք անպայման կտեսնենք, բոլորս պետք է աշխատենք դրա համար, բոլորս պետք է կամենանք, բոլորս պետք է աղոթենք դրա համար։ Сегодняшнее мероприятие посвящено Дню независимости Грузии и организовано культурным центром Ниносминского муниципалитета. Участниками мероприятия являются ансамбли, которые в национальных одеждах представили разные танцы на армянских и грузинских языках, а также песни на армянских и грузинских языках. Отдел образования, культуры и памятников мэрии Ниносминского муниципалитета поздравляет всех с праздником, Днем независимости Грузии, желает всем мира и добра, весеннего настроения, праздничного настроения, удачи, успехов в работе, исполнения всех желаний и всего самого наилучшего. Այսօր Վրաստանի անկախության օրն է, և շատ ուրախ եմ, որ վրաստանցի եմ։ Ես հպարտ եմ, որ կապրեմ այստեղ, ծնվել եմ այստեղ, ինձ համար իմ հայրենիքս, իմ հայրենիքս է։ Ես փոխել չեմ հեչ մի բան իմ հետ, իմ ծննդավայրս, իմ հայրենիքս, ու այսօր շատ մեծ ուրախությամբ ելույթներ ունենք, համերգային ծրագիր ունենք, վերնորսենք, համ պար է, համ երգ է, նվիրված է Վրաստանի անկախության օրվան։ Շնորհավորում եմ բոլորին, ովքեր այստեղ չեն, ովքեր այստեղ են, բոլորի օրը շնորհավորեմ, այսօր մեր ուրախության օրն է, վերնոր մեզի համար միշտ պիտի ալի ու կա ու կմնա, մենք պաշտպանենք մեր հայրենիքը, մեր ծննդավայրը, կարևորը ամեն տարի ունեցել ենք, այսօրը ու միշտ Էդիկ մեզի համար եղել է հիմնական, որ մենք այս օրը չենք մոռանա կյանքում ու միջոցառում կունենանք ամեն անգամ։ Շնորհակալություն եւ ձեզնից։ Այսօր, ինչպես գիտենք, ամբողջ Վրաստանի մասշտաբով տոնական օր է եւ մենք տոնում ենք Վրաստանի ամենակարևոր տոներից մեկը՝ մայիսի 26-ը, Վրաստանի անկախության օրը։ Սա խորհրդանշում է միասնություն, համերաշխություն, խաղաղության եւ ինչու չէ, ընկերության տոնը։ Շնորհավոր բոլորիս Վրաստանի անկախության օրվա առթիվ։ Տոնդ շնորհավոր, Վրաստան։ Թող քո երկնքում ճախրեն խաղաղության աղավնիները, որ գարուններդ գան ու չգնան, որ զավակներդ ապրեն խաղաղ երկնքի տակ։